Ալոբարեր ձեզ, ձեր կյանքն կրկին ներխուժեց, զարթոնք բզնունին։ Եվ այսօր մենք խոսելու ենք արվեստի մեջ խտրականության մասին, այո։ Դուք նկատել եք, որ եթերներում ով ասես չի երգում ժողովրդյան, հա, ում քեֆը տալիս է երգում, հասկանում եք, իսկ իմ նման, ասենք, հեղինակային հեղինակ չի կարող իր երգերը ոչ մի տեղ ուղարկել, հասկանում եք, ոչ մի ռադիոկայան չի ընդունում իմ երգերը, ոչ մի ԶԼՄ եւ այլն, ասենք, երգեր ունեմ, հրաշք երգեր ունեմ, ասենք, բանը, սիրոց դարակո ջեբի շունը, ոռնում էի լուսնին, կամ բանը, մեխակներ քեզ նվիրեցի ու դարձար իմը, հասկանում եք, հրաշք երգեր են, բայց ոչ մեկ չի ընդունում այդ երգերը, նույնիսկ գրել եմ, ասենք, Սթինգին եմ գրել, ուղարկել եմ իմ երգերից մեկը, բանը, քոսերը խզարում է, այո, կամ բանը, ասենք, մեր սեռական կրքերը մաշնիսի ձեռնիկին, բան, այդպես երգեր եմ ուղարկել, ընդհանրապես ոչ մի պատասխան, զրո, հասկանում եք, իրան ես ինչի տեղադրել, կամ Սթիվի Ուանդերին էի ուղարկել մի քանի բան, մի քանի երգ, որն էր ուզում եմ հիշել, հա, մեր սիրո շլանգը, կամ Չուգունե փայտիկը, հասկանում եք, այդպիսի հզոր երգեր էի ուղարկում, ընդհանրապես ոչ մի ռեակցիա, հասկանում եք, ընդհանրապես ոչ մի ռեակցիա, այ կորանա ինք, ինչ ասեմ, հասկանում եք, այդպիսի հրաշք երգեր կորում են, հասկանում եք, կամ բանը, այրվեցի քո սիրո մեջ, դու այ հայվան, այո, հրաշք երգեր մի հատ հեղինակային գիտարով էի նվագում, էլի, ու երգում, էլ ինչը, այդ հայվանը ասեցի, հա, քո անցյալը ինչ չի ուզում, դու այ պորչ, հրաշք ստեղծագործությունը, հասկանում եք, տենց երգերը պետք է մտնեն մեր ազգի, այսպես ասած, գրադարանը, ձայնային գրադարանը, ինչ ասեմ, այունակ բաներից, ԶԼՄ-ներից, միայն ԱԼՄ-ն էր, ԱԼՄ-ն, որը ինձ ընկալեց որպես ստեղծագործ երգահան, հասկանում եք, ինքը ինձ տեղ տվեց, հասկանում եք, միայն ԱԼՄ-ն, բանը, իմ երգը, որ ընդեղ երգեցի, բանը, քոսերը խզարում է, նա ստացավ, այդ երգի համար ես ստացա զմրուխտ կոչումը, նույնիսկ երկու անգամ եղել եմ ԱԼՄ-ում, բան, ադամանդ, այո, գիտեք, մասնակցում էի բոլոր են խաղերին, հիշում եք են, որ ֆրացնում էին սենց բարաբանը, ինչ-որ հարցեր էին տալի, ես իմինչ, երկու անգամ ֆեն եմ կրել, հա, մի հատ էլ բան, Փլավքամիջ, հա, շատ հրաշք մի հատ բոշ ֆիրմայի Փլավքամիջ էր, ինչ ասեմ, դե եթերից հետո իհարկե մեկ-մեկ մեզ քացուտակ էին գցում, որովհետև ինչ-որ շատ էինք ուտում այդ սեղաններին դրած այդ ռեկվիզիտը, բան, ինչ-որ փեդից բանաններ էին բանեն, բայց ուտում էինք հիմա ինչ արած, բայց միևնույն է, ես ուզում եմ ասեմ, որ ԱԼՄ-ն բացեց իր դռները իմ ստեղծագործական կյանքի, հասկանում եք, այսքանը, ուզում եմ ասեմ, վերականգնեք այդ հաղորդումը, խնդրում եմ ձեզ, վերականգնեք, որովհետև ժողովրդին նրանք օգուտ էին բերում, հասկանում եք, աղաչում եմ ձեզ, ԱԼՄ-ը, վերադարձիր, ԱԼՄ-ը, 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 ԱԼՄ-ը,